Georg Petrosyan. Շնորհակալություն։ Պարոն Բադասյան, կարող եք իմ նախորդ այս հարցադրման մեջ գործընկերոջ կրկնություն լինի, բայց քանի որ հանրությունը իսկապես հետաքրված է կոնկրետ, ուզում են լսել, որովհետև մարդիկ կան իրավաբան չեն եւ ասենք մեր իրավաբանական վերլուծությունները շատերի համար հասանելի չեն։ Հիմա կարող ենք այսպես հասկանալ, եթե մինչև առաջարկվող նախագծի ընդունումը եւ ուժի մեջ մտնելը ավելի ճիշտ, անձը որևէ քրեական գործով չի անցել, ապա այս օրենքը շրջանցում է իրեն։ Որովհետև ես հարցը տալու համար ինձ մի քիչ իմ համոզմունքին խանգարում է 5-րդ կետը, որտեղ որևէ քրեական գործի մասին չի խոսվում, խոսում են մասին, որ առկա են տվյալներ, որ բավարար հիմքեր կան կասկածելու, որ պաշտոնատար անձին կամ իր հետ փոխկապակցված անձին պատկանում է ապօրինի ցակում ունեցող գույք։ Հիմա եթե այդ մարդ այդ գույքը ձերքաբերել, ասենք ենթադրենք 1993 թվականին, հետո է պաշտոնի անցել, այս դեպքերի նկատմամբ կիրառելի ասա, թե ոչ։ Անկեղծ ասեմ, իհարկե դուք հանձնաժողովում էլ փորձել եք համակողմանին ներկայացնել, բայց հասարակության տարբեր անդամների հետ մեր խոսելուց, մեր շփումներից մարդիկ չեն կարողանում ի վերջո հասկանալ, այս նախագիծը կապված է բացառապես նախկինում քրեական հետապնդման գործընթացի մասնակցած անձանց հետ, թե կարող է օրերից մի օր ասենք բա դու 25 միլիոն դրամի տուն ունես, հլարի մի հատ ոչ բան կասկածներ կան, որ դու ձեռք ես բերել բարեխղճորեն, եւ այլն, արի մի հատ ապացուցի, որ դու այդ գույքը չես ձեռք բերել անօրինական ճանապարհով։ Խնդրում եմ հստակ պատասխանել, որ մեր ազգաբնակցությունը իսկապես իմանա ինչի մասին է խոսքը, որովհետեւ կներեք, բայց ես հանուն ճշմարտության պետք է ասեմ, ես դրանում չեմ ուզում կոնկրետ ձեզ մեղադրել կամ որևէ մեկից, բայց իսկապես այսօր հանրությունը այս հարցում դեռևս մոլորության մեջ է, չգիտի թե ում կողքով ինչպես անցնելու այս նախագիծը։ Շնորհակալություն։ Հաճախ տավյալ պահին պաշտոն զբաղեցրած, թե նա կարող է լինել սկզբում այդ նվերը ստանալուց կամ ձեռքբերում ուննալուց պաշտոն չզբաղեցնել, բայց այս պահին, ասենք այդ կասկած առաջանալու պահին արդեն լինել պաշտոնյա։ շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իականում ձեր հարցը այնքան լայն է, որ հաստատ չի հերիքի ժամանակը պատասխանելու համար, փորձեմ հնարինս կոնկրետ օրինակով պատասխանեմ, որ հանրության համար հասկանալի լինի։ Երկու ձեր վկայակոչած 5-րդ կետը անձին պատկանող գույք հասկացությունն է, ենթադրում եմ, դա է վկայակոչում հասկացությունների մեջ։ Լավ, ես անդրադառնամ արձագանքի ընթացքում, եթե սխալվել եմ, կուղեք։ Իրական շահառու հասկացություն կա եւ փոխկապակցված անձ։ Ունենք X պաշտոնատար անձ։ X պաշտոնատար անձը, օրինակ, կաշարք է ստացել տարիներ շարունակ, տարբեր չափերի։ Այդ կաշարքով բնականաբար իր օրինական եկամուտներով չի հիմնավորվի այն բնակարանը, թանկարժեք օրինակ, որ ինքը գնել է, բնակարանը ձևակերպել է օրինակ զոքանչի անունով, լավն է օրինակը, ձևակերպել է զոքանչի անունով, եթե քրեական գործի նյութերում տեղեկություն լինի այն մասին, որ տվյալ անձը օրինակ ինչ-ինչ ճանապարներով ձերքաբերել այդ բնակարանը, պետությունը կրկրի ապացուցման բեռ, եթե ցանկանա զոքանչի անունով ձևակերպված գույքը եւս ներառել այն գույքի կազմում, որը ենթակա է բռնագանձման ու համեմատի իր օրինական եկամտները այդ փաստացի գույքի հետ, իրեն պատկանող։ Այսինքն, եթե պետությունը ապացուցի, որ զոքանչի անունով ձևակերպված գույքը իրականում չի պատկանում զոքանչին, այլ պատկանում է տվյալ պաշտոնատար անձին, բայց այդ դեպքում ձեր հարցի պատասխանը կարճ ոչ է, որովհետեւ փաստացի այդ գույքը տվյալ անձի սեփականությունը չի, այլ անձի է պետք պատկանում, իրավաբանորեն ձևակերպված է իր անունով։ Բնականաբար, եթե այս ինստիտուտը չներդնեինք, էլի էֆեկտիվության խնդիր կունենայինք, որտեղ բոլորս էլ գիտենք, որ որևէ մեկը այդքան միամիտ չի եղել կոռուպցիոն ճանապարհով գույք ձեռբերելիս, ապօրինի գույքը։ Երկրորդ ինստիտուտը փոխկապակցված անձի ինստիտուտն է։ Այս դեպքում բավարար չի, որ ասում եք, ով կողքով անցել է, բավարար չի, որ ինքը կողքով անցած լինի, բավարար չի, որ ինքը մերձավոր ազգական լինի, բավարար չի, որ ինքը ընտանիքի անդամ լինի, կամ իրեն շուկայականից 80%-ի չափով տարբերվող գնով պետքա փոխանցված լինի գույքը, կամ անհատույց, բացի այն հանգամանքները, որ փոխկապակցված անձա եւ տվյալ գույքի մասով էլի կասկած կա, որ դա իրականում պատկանում է իրեն։ Արձագանքման համար Գևորգ Պետրոսյան։ Պարոն Բադասյան, կներեք, ես ուրիշ բան եմ հարցնում։ Շատ հստակ եմ հարցը տալիս, թող ժողովուրդը լսի, հասկանա։ Մենք ստեղ ինչի՞ համար ենք նստած, որ ժողովուրդը հասկանա մեր անելիքը։ Պարտադիր է, որ քրեական գործի հետ կապ ունենա տվյալ անձը։ Առաջին,
Այսինքն կարող է լինել այսպիսի իրավիճակ, երբ մարդը որևէ քրեական գործով չի անցել, այսօր նրա ունեցվածքը կասկածի տեղիք է տալիս ու ասեն, արի ինգեր ջան, դու քանի որ պաշտոնատար անձ ես, նախկինում որևէ քրեական գործ չի քննվել, նա որևէ գործով չի անցել, ինչ որ վաղեմության ժամկետներ չեն եղել, գործի վարույթը չի կարճվել եւ այլն, ասեն ինքանով որքանով դու պաշտոնատար անձ ես, կասկածելի է օպերատիվ ինչ որ տվյալ կա, որ դու կարող ես ոչ օրինական հիմքով ես ձեռք բերել։ Իմ հարցը դա է, մարդը եթե որևէ քրեական գործ, այսինքն չեն կարող այս օրենքի շրջանակներում կոպիտ ասած դիպչել այն մարդկանց, ում վերաբերյալ նախկինում քրեական գործ հարուցված չի եղել։ Ես հստակ եմ, ժողովուրդ ուզում է հասկանա դա։ Այո կամ ոչ։ Պարոն Պետրոսյան, հիմքերը հետևյալն են։ Չէ, հիմքերից վերջինը օպերատիվ հետախուզականը վերաբերում է բացառապես պաշտոնատար անձին։ Ոչ, որտեվ օպերատիվ հետախուզականի հիմքն է, ես տարանջատում եմ ասցի, առաջի 4 հիմքերը վերաբերում են բացառապես, եթե հարուցված քրեական գործ ա եղել, որով կամ մեղադրական դատավճիռ կամ մեղադրյալը ներգրաված եղել կամ քրեական հետապնդումը շարունակել չի եղել անհնարինության հիմքով, անձի մահ, վաղեմության ժամկետի անցել եւ այլն։ Սա է։ Հիմա ձեր հարցի երկար պատասխանը այն է, ինչ որ ես փորձում եի բացատրել ներերեցություն, եթե համոզիչ չի կամ չեմ կարողանում բացատրեմ, բայց եւս մեկ անգամ փորձեմ։ Եթե ինչ որ մի անձ ինձ իր անունով արեստականորեն գույք չի ձևակերպվել, ոչ չի կարող, այսինքն ես եմ պաշտոնատար անձը, իմ մասով է հարուցված եղել քրեական գործը, ինձ են մեղադրանք առաջադրել, քրեական գործի նյութերից երևում է, որ ապօրինի իմ ձեռբերած գույքը թաքցնելու համար ես միտումնավոր ձևակերպել եմ ընկերոջս անունով, օրինակի համար, եթե դա ապացուցվում է, մենակ այդ դեպքում կարա լինի, բայց ձեր հարցի պատասխանը կրկին ոչ է, որովհետև այդ դեպքում իմ ընկերոջը փաստացի գույք չի պատկանում, դա ինձ պատկանող գույքն է։ Այն ձեր բոլոր ասած սովորական պայմաններում ոչ որևէ կերպ քաղաքացիները չեն կարող ընկնել այս օրենքի կարգավորման դաշտ։ Նիկոլայ Բաղդասարյան,